Ամուսնանալու շատ-շատ առաջ, երբ դեռ սովորում էի համալսարանում, առաջինը պաստառն եմ հիշում միշտ, որ քո հերթն է, վերտառության պաստառ կար, ամեն անգամ դասի գնալ գալուց այդ պաստառը աչքիս ընկնում էր, ու ասում էի, լավ, ես ինչի հետ է կապված, հետո որ մեր գյուղում արդեն դասավանդի Հայաստանով ուսուցիչներ գործուղվեցին, իրենց հետ ծանոթացա, շփում ունեցա, ճիշտ է, իրենք ինձ դաս չեն տվել, բայց այն, որ իրենք ուրիշ տեղից եկել են մեր գյուղ ու ինչ-որ բան են ուզում անեն, դա ինձ ներշնչեց ու հետո համացանցով սկսեցի փորփրել, պրպտել, գտնել ինչ է դասավանդիր Հայաստանը ու էլի այդ պաստառը աչքիս եկավ, քո հերթն է, որոշեցի, որ ես էլ եմ ուզում ավարտելուց հետո միանամ ծրագրին, դիմեցի ծրագրին, մեկ փուլ անցա, թեստավորման փուլից դուրս մնացի, 2019 թվականի դեկտեմբերն էր, երբ ավարտեցի բակալավրս, մագիստրատուրա միանգամից ընդունվեցի ու որոշեցի, որ մի տարի էլ կփորձեմ, ոչինչ եղավ, եղավ, չէ, չէ, այդ ժամանակ արդեն չգիտեմ ինչի, պատերազմներ թե ինչը, իմ մեջ արթնացավ մուխում, որ գնամ դեպի Արցախ, որովհետև այդ ժամանակ Արցախն ավելի կարիքն ուներ մեր, քան Հայաստանը, մայիսին եկավ պատասխան, որ անցել եմ ու նախապատրաստական փուլի պետք է մասնակցեմ, չգիտեի այդ ինչ է, որովհետև ծանոթ չէի, ընթացակարգը փոխվել էր արդեն ու չէի հետաքրքրվել ընթացքով, ճիշտ ասած այդ ժամանակ երկընտրանքի առաջ կանգնեցի գնալ Արցախ թե մնալ, որովհետև արդեն Հենրիկին ամուսնուս էի հանդիպել ու որոշեցի, որ չէ, ավելի լավ է հրաժարվեմ, միգուցե էլի հնարավորություն ընձեռնուվի ծրագրին մասնակցեմ, թե չէ, դիմեցի ծրագրին, երկու օր անցավ, պատասխանեցին, որ անցել եմ, արդեն փուլերին ծանոթ էի, բայց այդ ժամանակ ոնց է լինելու ընթացակարգը, հետո առաջը, որ ասեցին պետք է ուրիշ մարզեր նշես, ասեցի, բայց ես ամուսնացած եմ էլի, ոնց պետք է տեղափոխման հարցը կարգավորեմ, ասեցի ամուսինը պատրաստ է տեղափոխվել համայնքես հետ, ասեցի պետք է խորհրդակցեմ, եւ որ Հենրիկը համաձայնվեց, ասեց պատրաստ է, իմացան, որ Հենրիկն ունի բարձրագույն դիպլոմ ու ասեցին, ուրեմն հայտը թող լրացնի, կդիտարկեք, հենց պատասխանը եկա, որ Հենրիկն էլ է համապատասխանում ու երկուսից առաջարկվեց միասին մասնակցել ծրագրին ու հիմա մենք այստեղ ենք, անհանգստություն կամ այդպիսի վախ չկար, փոփոխություններին է պատրաստ էի, եթե կնոջս հետ եմ ավելի շատ պատրաստ եմ, տենց ինչ-որ դժվարություններ, փոփոխություններ, որ կտեղափոխվենք մեր բնակության վայրը կփոխենք, դա չի եղել, ուղղակի ժամանակի ընթացքում ամեն ինչ հասկանում ենք, որ մեր մեզնից է կախված ոնց կլինի, կինս արդեն կամավորական շատ արշավների, Ռուսաստան Դաշնության Բարձրագույն Ակադեմիան եմ Ռուսաստան ավարտել, հետո Հայաստան Արցախ տեղափոխվեց առալցան 20 թվականի 44-ը պատերազմից հետո ծառայություն ավարտել եմ, ինչը 23 թվական դասավանդին դիմելը մասնակցել եմ պատերազմին, ծառայություն մասնագիտությամբ Կովկասագետ եմ, ավարտել եմ ԵՊՀ պատմության ֆակուլտետը, բայց մանկավարժի որակավորումը չմնաց, չվերցի ու փոշմանել էի, գնացի մանկավարժական համալսարան, էլի մասնագիտությամբ, բայց արդեն որպես մանկավարժ, Հայաստանի ապագան այդքան էլ անորոշ չի, քանի որ մեր նմանները կան, հայտնվելով ակադեմիայում զգացի, որ կա այլ ընտրանկային ուսուցում, բոլորը երևի հասկանում են ղեկավարել, հրաման տալ, չգիտեմ, սխալները ցույց տալ, իսկ իսկական առաջնորդը ինքն է, իր հետևից տանում է, բայց ինքն էլ հետներն է գնում, այսպես ասած, ակադեմիայում ավելի կոնկրետ ստանում ենք այն գիտելիքները, որոնք կօգնեն ուղղորդել, որպեսզի հետագա այդ գիտելիքները կիրառենք համայնքում ուղղորդելու նպատակով։